Վաղթանգ Օհանյան, Դավիթ Ջալավյան, Նորայր Պետրոսյան, Նարեկ Մանուկյան, Վահե Խաչատրյան։ Նրանք ոստիկանության ակադեմիայի այն սովորողներն էին, որոնք մասնակցեցին 44-օրյա պատերազմին ու անմահացան։ Ապրիլի 30-ին ոստիկանության կրթահամալիրում տեղի ունեցան ոգեկոչման ու հիշատակի միջոցառումներ։ Ոստիկանության կրթահամալիրի ղեկավարությունը, պրոֆեսորադասախոսական կազմը, հերոսների ծնողներն ու հարազատները նախ ծաղիկներ խոնարհեցին հանուն հայրենիքի ու իրավակարգի զոհված ոստիկանների հուշարձանի մոտ։ Նույն օրը ոստիկանության կրթահամալիրում բացվեց փառքի ու խոնարհման լսարան։ Երբ որոտում են հրանոթները և սկսում են աղաղակել ինքնաձիգները, իրավաբանները դառնում են զինվոր։ Ուսանողները, սովորողները դառնում են զինվոր, ազգը դառնում է զինվոր, ու նրանց մեջից առանձնանում են քաջարիները, ովքեր մյուսների համար դառնում են օրինակ առանձնահատուկ հերոսության, անձնազողության, ինքնազողության օրինակ։ Դուք ծնողներն եք հերոսների, ովքեր իրենց կարճ կյանքում այնքան դաս տվեցին մյուս սաներին, մյուս սովորողներին, որ երևի դրա համար մի քանի կյանք է պետք ապրել, որպեսզի այդպես օրինակ ծառայել ու այդպես դաս տալ։ Ներկաները ծաղիկներ խոնարեցին լսարանի հուշապատի մոտ, ուր փակցված են հանուն հայրենիքի զոհված սովորողների լուսանկարները, տեղադրված են նրանց անձնական իրերը, վկայականներն ու ստուգման գրքույկները։ Ոստիկանության կրթահամալիրի ծառայողները երախտիքի ու մեծարման խոսքեր հղեցին հերոսացին մայրերին, նրանք խոստացան հավերժ բարձր պահել իրենց անմահացած ընկերների հիշատակը և նրանց օրինակով շարունակել սերունդներ կրթել։ Ոգեկոչման ու հիշատակի միջոցառումը շարունակվեց ոստիկանության կրթահամալիրի մեծ դահլի ում հայտարարվեցին հերոսների անունները, նրանց նվիրված երգեր հնչեցին։ Ելույթ ունեցան ոստիկանության կրթահամալիրի պետ գեներալ մայոր Մուշեղ Բաբայանը, տեղակալ Միսակ Մարկոսյանը, ոստիկանության ակադեմիայի պետ Գագիկ Գրիգորյանը, դասախոսներ, կուրսընկերներ, սովորողներ։ Նրանք ևս երախտիքի խոսք հղեցին այն մայրերին, որոնց որդիները զինվորագրվեցին, հանուն հայրենիքի գնացին կռիվ ու անմահացան։ Կրթահամալիրի դասախոսներն ու սովորողները հետաքրքիր հուշեր պատմեցին, ներկայացրին մանրամասներ նրանց ուսումնառության։ Հավերժ փառք Վաղթանգ Օհանյանին, Դավիթ Ջալավյանին, Նորայր Պետրոսյանին, Նարեկ Մանուկյանին, Վահե Խաչատրյանին և բոլոր այն տղաներին, որոնք անձնվիրաբար կռվեցին հանուն հայրենիքի ու տվեցին ամենաթանկը, իրենց կյանքը։